Անհավատությունը կտանի ավերի լավ աշխարի։ Աթեիստները սիրում են քննադատել կրոնը։ Նրանք կրոնը կոչում են շատ ճարիքների արմատ եւ պատճառ աշխարում։ Բայց ոչ միայն այսքանը։ Նրանք համոզված են, որ անաստվածությունը մարդկանց ավելի լավը կդարձնի։ Արդյոք նրանք իրավացի են։ Շատ լավ։ Եթե կա Աստված, Դաննայ վարույական չափանիշներ, որոնք բարձր ու վեր են մարտուց։ Մարտը չի կարող փոխել դրանք։ Դա իր ուժերի մաս չի կազմում։ Վարույական օրենքը արդյունքում վերաբերում է հավասարապես բոլոր մարդկանց՝ աղքատին եւ հարուստին, ուժեղին ու թքարին։ ու Իհարկե, ոչ բոլորը կապրեն ըստ այս վարույական կոդեքսի, բայց բարին միշտ մնալու է բարի, իսկ վատը միշտ մնալու է վատ։ Հիմա Ինչտեղի կունենա, եթե Աստված չլինի։ Որևէ բացարձակ բարոյականություն չի կարող լինել։ Ճիշտն ու սխալը կարող է որոշվել մարդու կողմից, բայց իսկապես Օմ կողմից։ Անշուշտ Ամենաւժեղի՝ Միայն Ամենահզոր Մարտը կարող է չափանիշներ ստիպել ուրիշներին։ Արնوازը ինքնին մինչև 1 այլ, այլ ավելի հզոր մեկը ասպարեզկա։ Անշուշտ բազմաթիվ տկար անձիկ կարող են իրենց ուժերը միավորելով ավելի հզորանալ բայց հիմնական սկզբունքը մնում է նույնը ճիշտ ու sıխալը կորոշվի հազորների կողմից եւ այն ինչը լավ է այսօր վաղը կարող է հայտարարվել ված կամ հակառակը հիմա ոչ մի խնդիր չկա անաստվածներին երաշխավորելու որ նման համակարգում ապրող մարդիկ ինքնաբերաբար ված չեն լինի կամ որ նրանք ամեն ինչ sıխալ չեն հասկանա որովհետեւ շատ մարդիկ ի վերջո ցանկանում են ունենալ գեղեցիկ եւ երջանիկ կյանք Իսկ անաստվածները կարող են նույնիսկ հաստատել որոշակի բարոյական ճափանիշներ բնության ուսումնասիրության վրա հիմնված օրինակ որ համագործակցությունը ավելի օգտակար է գոյատևման ռազմավարության համար քան ագրեսիան բայց զայրապես գործում է այնքան ժամանակ ոչ ավելի հազոր մեկը կը տարբերվի եկեք անգերց դինենք Այդտեղ ինչը կարող է ցարալ որպես անաստվածության բարոյականության հիմք եւ առաջատար սկզբունք։ Բարին այն է, ինչ օգտակար է։ Կամ մի գույց է, բարին այն, այն է, ինչ օգտակար է մարդկությանը։ Լավ է հնչում, բայց հաստատ չի գործում։ Նախ եւ առաջ օգտակարությունը միշտ այս հարցն է պահանջում։ Օգտակար է ում համար։ Որովհետեւ սա երբեք նույնը չէ ամեն մեկի համար։ Համագործակցության գրավիչ գաղափարը կարող է անմիջապես վերածվել դիմակայության, իսկ հետո ով պետք է իր ուզած ձևով անի։ Դե հավանաբար ով ամենահզորն է, նա պարզապես պարտադրելու է իր յեղանակը։ Երկրորդ՝ օգտակարության հարցը հետбяլ հարցադրումն ունի։ Ինչի համար է օգտակար։ Ինչպե՞ս պիտի պատասխանենք այս հարցին։ Ինչը մենք կհամարենք օգտակար։ Անաստվածության բնդումների լույսի ներքո որտեղ մարդու գոյությունը իմաստ չունի ով պետք է որոշի թե ի՞նչն է օգտակար եւ դարձյալ ավելի լավի կամ ավելի վատի համար լինելու ամենահզորը տեսնում ենք որ սկզբունքում կա միայն երկու հնարավորություն կա աստված եւ ապա կա պարտավորիցնող բարոյական օրենք կամ աստված չկա եւ ուրեմն օրենք չկա բացի նրանից որը մեզ կպարտադրի նա ով ամենաուժեղն է Հզորների անսիրտ օրենքը պատմության ընթացքում շատ անգամներ է բարձրացրել իր գեշ գլուխը։ Մենք դա տեսնում ենք բռնատիրության եւ ռասայական մոլերանդության մեջ։ Նյութապաշտության մեջ մարդը ճունի արժանապատվություն, արժանիք, իրավունք։ Նրա կյանքը սրբազան չէ։ Նկարները ոտնակող կլինեն հզորների կողմից։ Ցեղը, դասակարգը կամ ինչ որ ուրիշ բանը կտարնա ամեն ինչ, որովհետեւ չկա ճիշտ չկա սխալ կամ այն հզորի խոտոր կամքի ուժը այս պիսով առանց աստծո մարդը կորցնում է ամբողջ մարդկությունը